Չէ, ես առաջարկում եմ, գիտեք ոնց է, քանի որ մեր հիմա այստեղ հնարավորությունը մի քիչ սահմանափակ է, սենց ամբողջ սենց բանով շրջանակով նստենք, օգտագործենք այդ։ Մենք էլ սենց բանով շրջանակով նստենք։ Արի, Լևոն, դու որպես Ես կարող եմ շարժումը նաև դիմել էր հանդիպման համար քառյակին։ Մենք հրավիրեցինք մեր նիստին, մինչև այդ իհարկե քննարկել ենք բավականաչափ հարցեր, դրա մասին հետագայում կխոսանք, բայց հարցերից մեկը նաև մեր դիրքորոշումն էր այն բանի վերաբերյալ, ինչ որ կառավարությունը առաջարկում է, դրա մասին ավելի ուշ կխոսանք, միայն հիմա բոլորիդ ներկայությամբ ուզում ենք ասել հետևյալը։ Մեզ համար ամենասկզբունքային երեք խնդիրը կա կուտակայինի հետ կապված։ Մեկը, որ մենք համարում ենք պարտադիր բաղադրիչը կուտակայինի, ուրեմն այս ռեֆորմում անընդունելի որևէ տեսքով, քողարկված, ոչ քողարկված, ինչ որ մի կատեգորիաների վրա տարածվող եւ այլն, որևէ տեսքով մենք քառյակը շատ հստակ դիրքորոշում ունի, սա համարում ենք անընդունելի։ Սա մեկ։ Երկրորդը, խտրականությունը բացառում ենք, այն ժամանակ երկու կատեգորիա կար, հիմա արդեն երեք կատեգորիա են մտցրել, չպետք է այդպիսի օրենք լինի, որ քաղաքացիների տարբեր կատեգորիաներին դնի տարբեր պայմանների մեջ։ Սա երկրորդ հանգամանքն է, եւ երրորդը, որ մեզ համար գործելու է սերունդների համերաշխության սկզբունքը։ Այս երեք սկզբունքի վրա մենք պատրաստ ենք ընդունել ցանկացած ռեֆորմ։ Իսկ հիմա մենք, երբ որ դուք հեռանաք, ԴՄՄ-ի հետ կքննարկենք այն հարցերը, որ իրենք բարձրացնում են։ Փաստորեն ինչ որ մենք քննարկեցինք, ես ներկայացրեցի արդեն։ Էս է մեր։ Թե չկա։ Չէ, հիմա ասենց ասում, նախ, քանի որ մեր նախաձեռնությունը, չէ, ճիշտ կլինի, որ դուք ներկայացրեք, թե ինչ հարցեր են բարձրացրել։ Բացի այդ,